Կառավարության այսօրվա նիստը սկսվեց գիտելիքի և դպրության օրվա առիթով աշակերտներին, ուսանողներին, ուսուցիչներին և դասախոսներին ուղղված Նիկոլ Փաշինյանի շնորհավորական խոսքով, ապա նաև ոլորտի զարգացմանն ու բարեփոխումներին ուղղված հետագա անելիքների մասին կարելի ասել ծրագրային ելույթով։ Փաշինյանը նախ անդրադարձավ բուհերում ընդունելության քննությունների խայտառակարծումներին, անհետացելի համարելով բարձրագույն կրթության բնագավառում բարեփոխումները։ Ընդունելության քննությունների խայտառակ վիճակագրությունը պետք է ուժեղ ազդակ դառնա սրա համար։ Այս տարի բուհական ընդունելության տեղերի շուրջ 60%-ը թափուր են մնացել։ Ընդ որում, պետական բուհերում թափուր է մնացել տեղերի ավելի քան 40%-ը, մասնավոր բուհերում շուրջ 98%-ը։ Ստեղծված իրավիճակից դուրս գալու ելքը Փաշինյանը տեսնում է ակադեմիական քաղաք կառուցելով դասավանդող կադրերին վերապատրաստելով։ Ասաց, կառավարությունը պատրաստ է գնալ բուհերի խոշորացման և որոշ գիտահետազոտական ինստիտուտների հետ ինտեգրման ճանապարհով, այնպես որ ունենանք 8 կոնսոլիդացված պետական բուհ։ Մենք արդեն կողմնորոշվել ենք ակադեմիական քաղաքի տեղադիրքի հարցով։ Այն կկառուցվի Արագածոտնի մարզում, ավելի ճիշտ, ավելի կոնկրետ աշտարակում, և միավորվող նորացվող բուհերը ժամանակի ընթացքում կտեղափոխվեն այնտեղ։ Երկար տարիների պատմություն ունեցող բուհերը փակելու, դրանց փոխարեն ակադեմիական քաղաք կառուցելու մասին Փաշինյանի հայտարարությունը բուրըն քննարկվեց սոցիալական ցանցերում։ 160 թեմն այսօր շրջել է Երևանի փողոցներով, լսել քաղաքացիների կարծիքը Փաշինյանի այս հայտարարության վերաբերյալ։ Առնվազն համար 500-ից կհամարեն դա։ Այդքան բան կար, ո՞նց կարող են փակեն։ Այստեղից երեխաներ պետք է հասնեն աշտարակ։ Ոնց կլինի այդպես, ես չեմ պատկերացնում, չգիտեմ, չեմ կարող հաստատ ասեմ, գիտեմ, որ առնվազն հիմարություն կլինի։ Չէ, չեմ կարծում, որ այդպես հնարավոր է, որ բուհը տեղափոխեն ուրիշ քաղաք։ Սխալ է երևի, դե ամեն բուհ պետք է մնա իր կարգավիճակով առաջվա, դա ավելի լավ կլինի։ Ես ամեն դեպքում ուզում եմ մնա, մեր բուհերը բոլորն են մնա, ոնց որ եղել են, այդպես։ Ոչ մի փոփոխություն, ընդհակառակը ուսման կարգը բադամին փոխեն, դպրոցներից սկսած մինչև վերջ, դպրոցներում են առաջվանը չի։ Ես ավարտել եմ ժողովի ինստիտուտը, իմ էլ դասախոս եմ, հաշվապահության դասախոս եմ, ինձ չի թվում, որ դա ճիշտ է։ Մայր բուհը պետական համալսարանում կա լավագույն տեղում, մայրաքաղաքի սրտի մեջ։ Ես ինքս 2-3 կրթություն ունեմ Երևանի պետական համալսարանում և կարծում եմ ակադեմիական քաղաք ստեղծելը ճիշտ է, բայց ոչ եղածը քանդելու հաշվին։ Ներկայիս կառավարությունը արդեն 4-5 տարի է, ինչ տարբեր խոստումներ և տարբեր ծրագրերի առաջարկներ են լինում, սակայն մենք չենք տեսնում որևէ բարելավում, որևէ մի ոլորտում, այսինքն մենք տեսնում ենք հետընթաց, մենք քայլերով, մի քանի քայլով հետ ենք գնում ու նույնը կրթության ոլորտում է ու ես չեմ կարողանում արդեն վստահություն ունենալ, թե ինչ կլինի հետագայում, թեկուս ձեռք բերվի ամենա, չգիտեմ, մեծ գաղափարը, ես այլևս չեմ պատկերացնում դրա լավ կողմը։ Շատ վատ։ Ինչպես կլինի, ինչ վտանգ։ Եկեք, դա նշանակում է, որ ընդհանուր կրթական համակարգը ջարդ ու խորթանում։ Ոնց կարելի է, դու մայրաքաղաքից հանում ես, տանում ես ինչ-որ աշտարակ, մենք դեռ ո՞նց եք պատկերացնում դա լինելու է։ Ինչ է նշանակում բոհերը բոլոր միացնել և հասկանում եմ, որ ուսանողների քանակը պակասում է նախև առաջ, դա էլ ունի իր պատճառը, ինչու է պակասում։ Ուրեմն ընդհանրապես գիտելիք ստանալը այնպես է արժեքածրկվել, որ երիտասարդությունը արդեն չի նախընտրում սովորել, սկսենք դրանից։ Եվ այսինքն այն գաղափարը, որ 30 տարի առաջ 90 թվականներին, երբ որ այսպես կոչված անկախությունը Հայաստանը յանի ձեռք բերեց, արդեն կար այդ նախագիծը, որ Հայաստանը դարձներ տուրիստական երկիր և որ գետերերին բոլորին պետք էր, որ Հայաստան ունենա զարգացած մշակույթ և զարգացած կրթություն և գիտություն, և հիմա մենք տեսնում ենք արդյունքները։ Ես շատ վատ եմ դրան վերաբերում և հույսով եմ, որ դա չի իրականանա։ Ամենավատ կանխատեսումներն ենք մենք այսօրվա օրոք անում, ամենավատ։ Եվ ես ուղղակի հույսեր ունեմ, որ վերջապես ժողովուրդը կարթնանա, վերջապես ժողովուրդը կհասկանա իրականում ինչա կատարվում։ Եվ մենք կփրկենք, գոնե այն ինչ հնարավոր է փրկել, որպեսզի մենք վերջապես մեր պետականությունը չկործանեցնենք, որովհետև ազգը գոյություն ունի այնքան, ինչքան գոյություն ունի մշակույթը, կրթությունը և գիտությունը։ Դա է որակավորում ազգը, ոչ մի ուրիշ բանը չի որակավորում ազգը։
Եթե մենք դա կործրեցինք, ուրեմն մենք կարող ենք համարենք, որ մենք պետականություններն ենք կործրում։ Եվ ուղղակի մեծ հույսեր ունեմ, որ վերջի վերջո այս ազգը կզարթնի եւ կհասկանա մենք, ինչ չարիքի ձեռքում ենք դրել։ Ես որպես քաղաքացի կարող եմ ասել, թող էլի կառուցվի այդ ակադեմիական քաղաքը, դա մեկը մյուս ինչի խանգարի, ուսանողների պակասը լրացնելը քաղաքը չի, որ պետք է լրացնի։ Մի տեղից մյուս տեղ տեղափոխվելը չի հարցը լուծում։ Ես դուք չգիտեմ, բայց գիտեմ, որ պատերազմից հետո, քանի որ ուսանողների քանակը քիչ էր, մարդիկ ընդունվում էին, սովորում էին առանց քնության, սակայն սեմեստրը պետք է գերազանց կամ բավարար գիտելիքներով փակեին, որ նոր դառնային ուսանող։ Թող նույնն էլ հիմա կազմակերպեն, գիտելիք ա մեզ պետք, տգետությունը մեր երկիրը քանդում ա։ Ուսանողական գիտելիքների խնդիրը կապ չունի տեղանքի հետ, դա իմ կարծիքն ա, որպես մայր, որպես տատիկ, որը թորնիկ ունի, որ պետք ա այկոս մի սյոր ընդունվի սովորի, կապ չունի, հասկանում եք, մարդիկ, ես եղել եմ Բոստոնի, Քեմբրիջնա կարծեմ, թե Բոստոնի համալսարանը, մի մեծ տարածք, մի քաղաք առանձին այդ համալսարանը, թողի ձևի բաներ կառուցեն, բայց դա հետագայի հարցը, հիմիկվա հարցը ուսանողությունն է, որ շատ բուհեր դատարկ է, դա իմ կարծիքն է։ Ուզում են կազինո սարքեն, թող սարքեն, ինչ ուզում են թող սարքեն, գիտեք ինչ, եթե մարդ խելացի լինի, իսկ դա ուսման հետ ա կապված, ուղեղը մեր ֆիզիկականը ինչպես ա զարգանում, ֆիզիկական աշխատանքով կամ մարզվելով եւ այլն, ուղեղն էլ աշխատում ա, մարզվում ա, զարգանում ա գիտելիքներով, մարդը զարգացած, ինչպես սպորտսմենը չի հիվանդանում, այնպես էլ զարգացած մարդը, ուղեղի զարգացություն ունեցող մարդը այդ ձևի էժանագին բաների չի իրեն կյանքը նվիրի։ Դրսում ինչի են այդքան շատ խելացի մարդիկ, որովհետև իրանք մի րոպեվա հաճույքի համար իրանց ամբողջ կյանքը չեն կործանում։